Մեկ, երկու, երեք, չորս։ Բարի օր, սիրելի գործընկերներ, մեդիակենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում արտագաղթի տեմպերն ու միգրացիոն խնդիրները 2016-17 թվականներին Հայաստանում թեմայով։ Արտագաղթի խնդիրը մեր երկրի համար ամենացավոտ խնդիրներից է, որի մասին երկու տասնամյակից ավել ահազանգում ենք բոլորս, սակայն համենայն դեպս վերջին տարիների կտրվածքով այդ տեմպերը նվազման միտումներ չեն ցույց տալիս։ Ազգային վիճակագրական ծառայության օրերս հրապարակած տվյալները նաև այդ մասին են փաստում, և այսօրվա մեր քննարկման ընթացքում փորձելու ենք անդրադառնալ այն պատճառներին, որոնք նպաստում են արտագաղթի խորացմանը, և հնարավոր քայլերին, որոնք անհրաժեշտ է իրականացնել դա կանխելու համար։ Մեր այսօրվա բանախոսներն են ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի օժանդակություն բնակչության հարցերով քաղաքականությունների իրականացմանը ծրագրի համակարգող Աննա Հովանիսյանը և ազգագրագետ Հրանուշ Խառատյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար։ Պարոն Եգանյան, նախ կխնդրեմ ձեզ անդրադառնալ 2016 թվականի կտրվածքով արդեն իսկ հրապարակված ցուցանիշներին, որոնք վերջին տարիների հետ համեմատ առնվազն նվազման միտում չեն ցույց տալիս։ Ինչպես է գնահատում այդ պատկերը, ինչով եք պայմանավորում, և արդյոք չկան դրական գործոններ, որոնք կարող են այնուամենայնիվ նպաստել արտագաղթի ծավալների նվազմանը։ Շնորհակալություն։ Ուրեմն, նախ ես ասեմ, այն կարևոր հանգամանքը, որ տարեկան կտրվածքներով դիտարկել այս ցուցանիշները և փորձել տեղից ինչ-որ հետևություններ անել, այնքան էլ լուրջ չեմ համարում։ Երևույթը, որը ձևավորվել է արդեն մոտ 25 տարի, 30 տարի ընթացքում, և իրա բնականոն զարգացումներն ունենում, ունենալով իրա պատճառների համակարգը։ Սա համակարգային երևույթ է, պայմանավորված, կապված մեր իրողությունների հետ, սոցիալական, տնտեսական, քաղաքական, հոգեբանական, և որևիցե փոփոխություն ակնկալել համենայն դեպս դրական ուղղորդվածության, կարծում եմ, այնքան էլ լուրջ չի։ Ես անգամ կառաջարկեի այդ թվերին, կան տարբեր տվյալներ, ստեղ մենք հիմա խոսում էինք, դիտում էինք 48,000, նույնիսկ 50,000-ից մինչև 24,000 բացասական սալտոն 16 թվականի ընթացքում։ Ուրեմն, այդ թվերից ոչ մեկը ես ձեզ ասեմ, որ իրականությանը այնքան էլ չի համապատասխանում, որովհետև երևույթը չենք կարողանում մենք չափագրել իրականում, որովհետև մեր միգրանտների հիմնական մասը չի հետևում պետական այն կարգին, որը հաստատված է միգրացիոն, ուրեմն, տեղափոխությունները գրանցելու համար։
Եթե մարդիկ բոլորը մասայաբար հետևեին դրան, մենք կունենային քիչ թե շատ ուրեմն իրականությանը մոտիկ տվյալներ։ Այս դեպքում մենք չունենք եւ այդ պայմաններում մեզ մնում է գնահատել ուրեմն տարբեր այլ ընտանկային ուրեմն տեղեկատվությունից հետևելով։ Նո դրանցից մեկը սոցիոլոգիական հետազոտություններն են, նո ասեմ, որ արդեն 2 տարի է հաջորդաբար կատարվել է, այս տարի էլ կկատարվի հայ-ռուսական սլավոնական համասարանի կողմից, ընդ որում մեր բյուջեի միջոցներով։ Նո ինչ են ցույց տալիս այդ տվյալները, ես չգիտեմ, արժի հիմա միանգամից դրանց անդրադառնամ, թե դրական փոփոխություններ, նորից ասեմ ձեզ, որ չկա։ Ասեմ ձեզ նաև, որ մեր միգրացիան, մեր միգրացիայի փոփոխությունները, մեր հետազոտության տվյալներից դատելով, տեղի են ունենում ոչ թե մեր ներքին գործոններից կախված, մեր ներքին գործոնները ոնց որ կայուն են եւ գրեթե անփոփոխ, այլ կախված Ռուսաստանի իրողություններից, քանի որ Ռուսաստանն է հանդիսանում մեր հիմնական միգրացիոն գործընկերը։ Ուրեմն դեի փոփոխությունները ազդում են այս կամ այն ձևով, այս կամ այն ուրեմն չափով ազդում են մեր միգրացիոն գործընթացների վրա։ Նո հետո եթե հարցեր լինեն, կարող եմ այդ ուղղությամբ պատասխանել, հիմա կցանկանայի, որ մյուսներն արտահայտվեին։ Շնորհակալություն։ Տիկին Խառատյան, կխնդրեմ նաև ձեզ ամփոփ փորձենք ներկայացնել այս պահի դրությամբ այն հիմնական գործոնները, որոնք ազդում են, հա, արտագաղթի վրա, որոնք համենայն դեպս թույլ չեն տալիս, որ որոշակի չափով գոնե կասեցվի արտագաղթը Հայաստանից։ Միկրոֆոնը կխնդրեմ։ Միայն մասամբ եմ համաձայն, իմ լավ բարեկամ, գործընկեր պարոն Եգանյանի, չասեմ գնահատականներին, ասեմ ամփոփմանը, որ մեր ներքին վիճակը կայուն է եւ այդ կայունուց այն ունենք, ինչ ունենք։ Բաթ իմաստով կայուն է։ Ես հասկանում եմ, ես հենց այդ նկատի ունեմ եւ ինքը ինքնին չի դառնում արտագաղթի պատճառ։ Արտագաղթը կա հենց այս վիճակի պատճառով եւ որտեղ վիճակը ամփոփող է արտագաղթի թվերի վրա, սրանք չեն, որ ազդում են, չէ՞, ես այսպես ճիշտ հասկացած եմ։ Այո, մասամբ եմ միայն համաձայն դրան, մասամբ եմ համաձայն նաև, որ չնայած կարելի ասել սկզբունքային համաձայն եմ նաև, որ մեկ տարվա պատկերը մեզ էական վերլուծությունների եւ ամփոփումների հիմք չի կարող տալ։ Եվ այդ պատճառով էլ մենք նայենք առնվազն ինչ-որ խորքային ժամկետային իրավիճակում եւ կտեսնենք, որ այս մեկ տարվա պատկերը մի բացառիկ բան չի։ Ինքը ճիշտ է, թվերով մի քիչ տարբերվում է, բայց տարբերվում է ավելի շատ հաշվառված բնակչության թվերով։ Սա է մի քիչ փոփոխություն մտցնողը։ Սկզբունքորեն ինքը շարունակում է տալ նույն պատկերը, ինչ մենք ունեինք նախորդ առնվազն 20 գուցե նույնիսկ 25 տարիներին, ես քան 5 տարիների առաջին 5-ը հանում եմ, որպես Հայաստանի համար լրիվ նոր վիճակ, այնտեղ եւ երկրաշարժը կար եւ ներգաղթ փախստականությունը կար, այո, արտառոց վիճակ էր եւ նրան չեմ դիտարկում այս ընթանուրի մեջ։ Հիմա եթե վերադառնանք 2004-ից 2006-ին ամեն դեպքում դրական սալդո եղել է արտակաղթի։ Փոքր եղել է, բայց ժողովրդագրական վիճակի վրա ինքը որևէ ազդեցություն չի ունեցել, դրական իմաստով ազդեցություն չի ունեցել։ Ես միայն ավելացնեմ ես բոլորին, որ գուցե պարոն Եգանյանը սա հետո կմեկնաբանի, ինքս ունեմ իմ մեկնաբանությունը, ես 2011 թվականի մարտահամարի տվյալներից վերցրել եմ ըստ տարիքային խմբերի համեմատել, 1-ից 19 տարեկաններ, հետո 19-ից 29, 29-ից 39 արդեն տասնյակներով, 1-ից 19 վերցրել եմ ընդհանուր, որովհետև դա այն տարիքը չի, երբ մարդ ինքնուրույն արտագաղթելու որոշում է ընդունում, կամ ժամանակավոր կամ մշտական։ Եվ ես պետք է ասեմ, որ ինչպես եւ սпасելի էր, ինչպես եւ շատ հաճախ խոսում ենք, մենք իհարկե ստեղ ունենք ժողովրդագրական լուրջ խեղումներ։ Օրինակի համար ասեմ, որ օրինակ 39-ից 49 տարեկանների խմբը 19-ից 29 տարեկան խմբի համեմատ թվականակով մինչև 42% պակաս է։ Այդ մարդկանց թիվը վերցնում 10 տարիների, 19-29 տարեկանները եւ 39-49, չնայած 29-ից 39 նույնպես գալի պակաս է, բայց այս 42%-ը
շատ մեծ եւ ծանր թիվ է, ինչը նշանակում է եւ աշխատանքային եւ մշտական միգրացիայի որոշակի որակական պատկերի մասին, այսինքն խոսում է հենց առավելապես կենսափորձով, կայուն, հավասարակշիռ, հմտություն, գիտելիք կամ քաջություն ունեցող մարդկանց որակական պակասի մասին մեր երկրում, եւ ես սա չէի անվանի հավասարակշիռ վիճակում, թեկուզ վատ հավասարակշիռ վիճակում գտնվող հանրության մեջ տրամադրությունների ոչ ցուցադրություն, հակառակն հստակ ցուցադրություն է։ Ես կարծում եմ, որ եւ տեսնում եմ դա թվերով է, որ ամեն ընտրության հաջորդող շրջանում արտագաղթի զգալի բարձրացում է լինում, որը նշանակում է, որ նախորդ ընտրությունից մինչև հերթական հաջորդ ընտրությունը բնակչության մեջ ձևավորված հույսերի նոր փլուզում է լինում, եւ իմ ունեցած նյութերով իմը քանակական չի, ես չեմ կարող տոկոսներ ասել, իմ նյութերը որակական են, բայց խորացած զրույցների եւ դիտարկումների եւ կոնկրետ իրավիճակում ներգրաված եւ չներգրաված բնակչության մեջ, չնայած մարդիկ հաճախ ասում են աշխատանքի համար են գնում, բայց հենց խորացված հարցազրույցը ցույց է տալիս, որ այն աշխատանքը, որի համար գնում են, շատ էական ազդեցություն չի ունենում կենսամակարդակի վրա, եւ ավելի շատ փախչում են անհուսությունից, եւ հատկապես եթե հեռանկարում նաեւ ընտանիքի տեղափոխությունն է, եւ շատ ավելի մարդիկ փախչում են իրավական վիճակից, այսինքն իրավունքի շատ սելեկտիվ կիրառումից, այսինքն մեծ հավանականությամբ եւ շատ մեծ ցավոք բացասական վստահություն կա, որ իրենց չպաշտպանված, պաշտոնով չպաշտպանված, ծանոթով չպաշտպանված, փողով չպաշտպանված, մի ու բանով սոցիալական ստատուսով չպաշտպանված մարդը որևէ իրավական հնարավորությունից օգտվելու ծրագիր չի կարող կազմել եւ չի կազմում, ինքը կազմում է դուրս գնալու պատկեր։ Սրա մասին մենք խոսում ենք, ես անձամբ խոսում եմ շատ վաղուց, իմ բոլոր ամառային դաշտային աշխատանքներ, անկախ թե ինչ թեմա է, ներառում է այս խնդրի հետ կապված տարբեր տեսակի վերլուծություններ, եւ վերջապես ուզում եմ նաեւ հիշեցնել մեզ բոլորիս, մի հատ նայենք մեր տարածքային, միայն ժողովրդագրական պատկերը, մեր բնակեցումը, Կոտայքի, Արմավիրի, Արարատի մարզերը եւ Երևան քաղաքը միասին Հայաստանի Հանրապետության աշխարհագրական 20% տարածք են զբաղեցնում, այս տարածքում Հայաստանի Հանրապետության բնակչության 60%-ն է ապրում, Երևանը ես դեռ առանձնացնում եմ, Զանգեզուրի մարզը, մեծ տարածք է Զանգեզուրի մարզ, գիտեք բնակչության թիվը վերջին մարտահամարի տվյալներով, ընդամենը 139,600 մարդ է վավերացրել մարտահամարը, եթե իհարկե հավատում ենք մարտահամարի տվյալներին, սա էլ մի առանձին խոսակցություն է, որովհետև թե վիճ պետական ծառայության վիճակագրական, թե մարտահամարի նաև տվյալների եւ իմ ունեցած ռեալ նյութերի համեմատությունը, նույնիսկ այդ նյութերի վերլուծությունը բազմաթիվ, ես կասեի, շատ անոմալ սխալներ է ի հայտ բերում։ Շնորհակալություն մինչև ձեզ խոսք տալ, եթե կարելի է Տիկին Խառատյան, ձեր նշածի հետ կապված այ անցնող տարին 2016 թվականը կայունության առումով լի էր բազմաթիվ այսպես ցնցումային իրադարձություններով, եւ ապրիլյան պատերազմը, եւ ամրան ՊՊՑ գնդի գրավմանը հաջորդած իրադարձությունները, բայց կարծեք թե դրանց արդյունքում համենայն դեպս հրապարակված ցուցանիշների առումով շատ մեծ այսպես տատանում գոնե առայժմ չի արձանագրվել, այսա դուք ինչով եք բացատրում, եթե դուք ասում եք, որ մարդիկ այստեղ նախ եթե 2016 թվականի արդյունքն ենք, մենք ըստամիսների ունենք, մենք պատկեր թե տարեկանա, եւ այդ ցուցանիշը այնուհանդերձ կա, բայց ես նույնիսկ սրա հետ չեմ կապում, հակառակը, ես նույնիսկ կարծում եմ, որ ՊՊՑ գնդի գրավումը պիտի կասեցներ իմ պատկերացրած արտագաղթի շարժիչ մոտիվացիաներում, պիտի կասեցնող դեր ունենար, եւ ես խորապես վստահ եմ, եւ
ու դե իմ նյութերը սուբյեկտիվ են այնուամենայնիվ մեկը, բայց այնուամենայնիվ այդ նյութերը վկայում են, որ պատերազմը ինքնին, պատերազմի վտանգը եւ նույնիսկ պատերազմի առկայությունը ինքնին արտագաղթի ուղղակի առիթ եւ պատճառ չի դառնում։ Ավելին ասեմ, օրինակ իմ ունեցած ներկայիս նյութերով անցյալ տարվա սահմանադրության քվեարկության ընթացքը եւ այն ձևը, ինչ կերպ ինքը ի վերջո շատ տարածվեց այս նյութը, բնակչության ամենաչհետաքրքրվող մասերում անգամ հստակ գիտեն այդ գիշեր ինչպես փոխվեց թվերի նկարչությունը սահմանադրության քվեարկության ընթացքի, շատերը ովքեր հետևում էին, գիտեք էլեկտրոնային հետևում էր որ ժամին ինչքան թվեր, երբ կանգնեց, երբ լրվեց, երբ սկսվեց պատկերը փոխվել, սրանք բոլորը մեծ հաշվով դարձել են հանրային գիտակցության եւ հանրային գիտելիքի մաս, եւ սրանք բոլորը օրինակ 2000 այս սահմանադրության քվեարկության ընթացքը, արդյունքների ներկայացումը, արդյունքների ամփոփման ձևը, նույնիսկ դատական պրոցեսների սելեկտիվությունը սրա, որ պարկերը բացվեն, ինչպես վերջին պահին գրանցվեցին ՀՀԿ-ական բողոքները եւ ինչպես դրանք դարձան քննության առարկայով, սրանք արդեն հանրային գիտելիքի մասին, եւ սրանք փաստարկներ են դառնում ասելու, որ որևէ դրական բան սպասել անիմաստ է, անհնար է, չկա։ Այսինքն կրկնում եմ, պատերազմի առկայությունը կամ պատերազմի վտանգը ինքը չի դառնում արտագաղթելու քննարկման նյութ կոնկրետ մարդու որոշումներում, դառնում է քննարկման նյութ, իսկ ինչ պիտի անեն իմ երեխեքը ստեղ, իսկ ոնց պիտի հետագայում նրանց կյանքը զարգանա, ինչ հեռանկար է նրանց սպասվում։ Շնորհակալություն, պարոն Եգանյան, համակարծիք եք այս առումով, արդյոք այդ գործոնները, նույն պատերազմի վտանգը, հա, հուլիսյան իրադարձությունները… Ուրեմն ես էլ, ինչպես Տիկին Հրանուշը, ասեմ, որ մասամբ համաձայն եմ, բայց իսկապես նման երևույթ գոյություն ունի, եւ երբ որ ես ասեցի արտագաղթը այսօրվա, նո արտագաղթ տերմինը ես չեմ օգտագործում սկզբունքայինորեն, որտեղ մեր ազգային հիշողության մեջ գաղթ տերմինը շատ մի քիչ ուրիշ ձևով անկալվում, ես արտահոսք եմ ասում սովորաբար, բնակչության արտահոսքը երկրից։ Նույնախ նշեմ մի կարևոր հանգամանք, երբ որ քննարկում ենք նման, պետք է ի նկատի ունենանք, որ պետք է այդ երևույթը տարանջատել երկու մասի։ Ուրեմն մի մասը դա աշխատանքային միգրացիայի հետևանքով բնակչության բացասական մնացորդի ձևավորումն է, որը տեղի է ունենում երկարաժամկետ աշխատանքային միգրանտների հաշվին, այն հաշվին, որ մարդիկ գնում են աշխատելու, մեկ տարուց ավել են մնում, եւ այդ զանգվածը շարունակաբար կուտակվում է այդ երկրում։ Ամեն տարի մենք ունենում ենք նմանատիպ մարդիկ 15-ից 20 000 մարդ, որոնք մշտապես մեկնացներ չեն, որոնց վերադարձը չի բացառվում։ Ըստ էության մեր արտագաղթի այդ բացասական մնացորդը ձևավորվում է մի կողմից այս մարդկանց հաշվին, մյուս կողմից մշտապես էմիգրացվողների հաշվին։ Ուրեմն մեր հետազոտությունները ցույց են տալի, որ այդ հարաբերակցությունը սկսել է փոխվել երկրորդների օգտին։ Ուրեմն նախորդ տարի մենք ունեինք հետազոտության տվյալներով, որ կեսը մոտավորապես այդ աշխատանքային միգրանտների հաշվին է, կեսը մշտապես էմիգրացվողների հաշվին է։ Այս տարի հետազոտության տվյալներով 47%-ն է, ուրեմն աշխատանքային միգրանտների 53%-ն է մշտապես էմիգրացվողների հաշվին։ Ուրեմն սրանց մոտիվացիաները տարբեր են։ Այ առաջինի այդ աշխատանքային միգրանտների վրա Տիկին Հրանուշի ասածը էապես անդրադարձ չի ունենում, իրանք մեկնել են ու շարունակելու են մեկնել, ելնելով մեր սոցիալ տնտեսական իրողություններից, ելնելով այն բանից, որ ստեղ չեն կարողանում ստեղ գոյա ապրել, աշխատել եւ արժանապատվել գոյատևում, ու արժանավի վայելել չասեմ, ընդհանրապես ֆիզիկական գոյատևում ապահովել իրանց ընտանիքների համար։ Եվ երկրորդ մասին, այո, երկրորդ մասին ամենայն պատասխանատվությամբ համաձայն եմ կիսել այդ տեսակետները։ Ճիշտ է, պատերազմը, ռազմական այդ լարված իրավիճակը այնքան լուրջ գործոն չի, ինչքան այդ ապագային նկատմամբ վստահության պակասը, դրա ուրեմն ազդեցությունը արտագաղթի վրա։ Ինչ վերաբերվում է աշխատանքային միգրացիային, նո ես կարող եմ բերել թվային տվյալներ, թե 15 թիվը եւ 16 թիվը ինչ
ձևովեն իրարից տարբերվել։ Հարաբերական մեծություններ ես հիմնականում կբերեմ, ուրեմն ասեմ, որ եթե 16 թվին միգրացիոն գործընթացներում ներառված էր տնային տնտեսությունների 1/3-ը, ամեն երրորդ տնային տնտեսություն, ուրեմն կամ ուներ միգրանտ, որը եղել էր վերջի 3 տարիներում արտերկրում, կամ ուներ արտերկրում գտնվող միգրանտ, այսինքն կամ վերադարձած միգրանտ, կամ էմիգրացիայում գտնվող, ապա վերջի տարում դա 31.6%-ը, այսինքն մոտավորապես 2%-ային կետով, ավելի քան 2%-ային կետով նվազել է։ Հաջորդը, նվազել էր նաև արտագաղթում միգրացիայում ներառված բնակչության ընդհանուր թիվը։ Ուրեմն, եթե 15 թվին եղել էր 365,000 մարդ, որոնք այս կամ այն ձևով միգրացիոն տեղաշարժերի մեջ ներառված էին եղել, ապա անցյալ տարի 11%-ով ավելի պակաս մարդա ներառված եղել։ Պակասելը արտերկրից տնային տնտեսություններ եկամուտներ ունեցող տնային տնտեսությունների բաժինը 23%-ից իջել է 22%-ի։ Ուրեմն շարունակել է նվազել արտերկրից մուտքեր համախառն արտերկրից մուտքերի համախառն մեծությունը։ Եթե ուրեմն 15 թվին այդ հետազոտական տվյալներով եղել է մոտավորապես 245 միլիոն մուտք դոլարի, ապա անցյալ տարի եղել է 201 միլիոն մուտք ընդամենը։ Փաստորեն այդ տիկին հրանուշը, որ ասեց, այդ տնտեսական դերը արտագաղթի, չասեմ, միգրացիայի, շարունակաբար նվազում է։ Ուրեմն, եթե մենք 13 թվին էլ ենք հետազոտություն արել, ըստ այդ հետազոտության տվյալների, ուրեմն միգրանտ ունեցող տնային տնտեսությունը, արտերկրում միգրանտ ունեցողը, քիչ թե շատ ապահովագրված էր աղքատությունից, վերադարձած միգրանտ ունեցողը դրանցից մի քիչ պակաս էր, ամենաաղքատության մակարդակով ամենաբարձրը միգրանտ չունեցող տնային տնտեսություններն են։ Այսօրվա դրությամբ արդեն 13-ից անցյալ տարվա համեմատել նախանցյալ տարվա տվյալները ավելի դրական էին, այսօրվա դրությամբ միգրացիան ըստ էության չի ապահովում որևէ կերպ, որ ավելի լավ վիճակում լինեն իրանց ուրեմն նյութական վիճակով տնային տնտեսությունները։ Ուրեմն այս երևույթները, թե ներառված տնային տնտեսությունների պակասելը, թե ներառված բնակչության պակասելը, պայմանավորված են բացառապես Ռուսաստանի Դաշնության իրողություններով։ Այսինքն ես ճիշտ հասկացա, միգրացիան շարունակվում է, չի նվազում, բայց այդ միգրացիան, ուրեմն սա բացասական մնացորդի հետ կապ չունեցող երևույթ է։ Հասկացա, ուզում եմ ասել, բայց այդ միգրացիայի արդյունքում այն ֆինանսական հոսքերը, որ ուղղվում էին այստեղ եւ բարեկեցության որոշակի, դրանք էապես պակասել են 13 թվի համեմատ, դրանք պակասել են ավելի քան 2.5 անգամ։ Սրել ուշադրությունը, թվերով ասեցի և որոշ բառեր հնչեցրեցի, բայց ուզում եմ պատկերացնենք, թե ինչ է նշանակում Հայաստանում առկա բնակչության որակը այսօր, առկա են, այս մարդիկ հաշվառված են, հաշվառվածին առկա բնակչություն են, և եթե հավատանք 11 թվականի մարդի համարի նյութերին, մոտ 3 միլիոն մի քիչ ավել, հա, 2 միլիոն 900 2 միլիոն 870 հիմա այդ առկա բնակչության կառուցվածքը, այսինքն և տարիքային, և գիտելիքի, և հմտությունների, ինչ է շատ հստակցույց է տալիս, որ մենք ունենք որևէ համեմատության մեջ չմտնող սոցիալական բեռ, թե պետության, իշխանության, երկրի վրա և թե ընդհանուր բնակչության վրա, այսինքն տարիքային մեծ բեռ է, կառուցվածքը շատ անհամաչափ է տարիքային, աշխատանքային որակական, նույնիսկ մարդկանց քանակությունը աշխատում է, իր որակական հատկանիշներով զիջում է այդ աշխատանքի այլ որակներին, որոնք իրենց համար աշխատանքի ավելի մեծ հնարավորություններ են փնտրում, հաշմանդամության
այդ թվում սոցիալական հաշմանդամության, այսն հոգեբանորեն խեղված, անկարող, ինքնագնահատականը ցածր, ինքնարժեքը ցածր եւ այլն։ Ես ուզում եմ ասել, որ նույնիսկ առկա բնակչության հետ հեռանկարներ կազմելիս, ծրագրեր կազմելիս, միշտ պետք է հաշվի առնել, որ մենք ունենք բալաստ։ Վատ իմաստով, ես շատ վատ եմ զգում այս ասել, մարդկանց մասին ենք խոսում, բայց հասարակության համար դա չափազանց ծանր խնդիր է առհասարակ։ Շնորհակալություն, Տիկին Հովհաննիսյան, կխնդրեմ ներկայացնել ձեր նկատառումները ՄԱԿ-ի կողմից, այսպես ավելի կարևորվող այն գործոնները, որոնք նպաստում են, կարող են նպաստել Հայաստանում արտագաղթի վրա, եւ նաեւ խնդրեմ նաև նշեք տարածքների անհամաչափ զարգացման հետ կապված, ժողովրդագրության պատկերի հետ կապված արդեն հիշատակված փաստարկների շուրջ։ Շնորհակալություն։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը շատ է կարևորում միգրացիոն գործընթացները, ընդհանրապես դրանց ազդեցությունը ժողովրդագրական իրավիճակի վրա, ինչպես բոլորս էլ գիտենք, շատ բացասականորեն են հանրադառնում։ Նախ եւ առաջ մի երկիր, որտեղ ծնելության մակարդակը պարզ վերարտադրությունից ցածր է, տարիների դինամիկան ցույց է տալիս, որ բնակչության թվականակը գնալով նվազում է, եւ ամենակարևորը, որ ես ուզում եմ շեշտել, որ միգրացիոն արտահոսքերը բերում են նաեւ ժողովրդագրական տարիքային խմբերում մեծ խեղման, հատկապես տարեցների թվականակի աճ է գրանցվում Հայաստանում, ինչպես բազմիցս արդեն նշվել է, Հայաստանը համարվում է ծերացող երկիր, դրա գործոններից մեկը նաև Հայաստանում արտագաղթն է։ Եվ եթե օրինակի համար ուզում եմ ուղղակի օրինակ բերել թվերով, որ 2016 թվականին ըստ ազգային վիճառական ծառայության միգրացիայի գնահատված մնացորդը կազմել է -24600 մարդ, այսինքն մենք ունենք 24600 մարդ արտագաղթած։ Եթե չլիներ այդ թիվը, հա, այսպես ուղղակի, որպեսի ավելի պատկերավոր ասեմ, մենք կունենայինք բնական հավելաճ 12500 մարդ Հայաստանի Հանրապետությունում 16 թվականի ընթացքում, ավելի շատ է ծնվել, քան մահացել։ Դրա հետևանքով մենք հիմա ունենք բնակչության թվականակի նվազում 12100 մարդով, որը որ բացահայտ ցույց է տալիս արտագաղթի բացասական հետևանքը։ Ինչպես բոլորս էլ գիտենք, բազում հետազոտություններ ցույց են տալիս, արտագաղթի պատճառները պարզ են եւ դրա մասին բազմիցս խոսվել է, դա գործազրկության բարձր մակարդակն է, եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը 2009 թվականին իրականացրեց հետազոտություն, վերարտադրողական վարքագծի հետազոտություն, որտեղ մենք հարցնում ենք երեխաների թվականակի վերաբերյալ, ցանկան մեկ երեխաներ ունենալ, եւ եթե ոչ, ինչու չեք ցանկանում, եւ շատ ուշագրավ թիվ գրանցեցինք, որ 46%-ը բնակչության, հարցված բնակչության նշեց, որ իր ապագան Հայաստանում չի տեսնում։ Դրանք միգուցե գնահատական են եւ չի կարելի ասել, որ դրանք կդառնան պոտենցիալ միգրանտներ, սակայն սա խոսում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ներկա առկա բնակչությունը չունի հավատ հետագա երեխաներ ունենալու և ցանկանում է արտագաղթել։ Կարտագաղթեն թե ոչ, դա արդեն ուրիշ հարց է։ Հիմա 2017 թվականին ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը պլանավորում է կրկնել և իրականացնել նմանատիպ հետազոտություն, որպիսի տեսնենք, թե ինչ փոփոխություն կա մարդկանց վարքագծում, ծնելիության առումով և այլ ժողովրդագրական ցուցանիշներում ինչ փոփոխություններ են արձանագրվել, և առավել կարևոր անձամբ իմ համար տեսնել մարդկանց կարծիքը, թե ինչպես է փոխվել նրանց վարքագիծը ծնելիության առումով։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, խնդրեմ համեցեք բարձրախոսով, համեցեք իհարկե։ Ուրեմն ոչ թե վիճարկել եմ ուզում Տիկին Հրանուշի ասածները, այլ ուզում եմ մանրամասել մի քիչ։ Ուրեմն խոսքը գնում է սեռատարիքային կառուցվածքի մասին բնակչության և աշխատունակ տարիքի բնակչության բերրի բարձրացման մասին։
Ուրեմն այս հարցին պետք է մի քիչ երկակի մոտեցում դրսևորել, որովհետև մշտապես էմիգրացողների սեռատարիքային կազմը բավական մոտիկ է բնակչության ընդհանուր սեռատարիքային կազմին։ Այդ տարբերությունները, շեղումները ձևավորվում են աշխատանքային միգրանտների այդ իմասած այն մասի հաշվին։ Եվ արեք չմոռանանք, որ ի վերջո այդ աշխատանքային միգրանտներն են, որ վերցնում են իրանց վրա, իրանց ուսերին, այն նույն հաշմանդամների, նույն երեխաների, նույն ծերերի, ուրեմն ապահովման խնդիրը։ Այլ բանը, որ շարունակաբար նրանք ավելի պակաս չափով են կարողանալով, ելնելով օբյեկտիվ իրականությունից, կարողանում այդ խնդիրը իրականացնել։ Եթե թույլ տաք, դարձյալ համաձայնվելով պարոն Եգանյանի ասցին, ես լրիվ համաձայնեմ, որ դա հենց պարբերաբար բացակայող, բայց մեկ երկու ամսում երևացող մարդիկ են, այդ հիմնական այդ պակասողները, հատկապես, որ եթե համեմատում ենք 60 տարեկանների, այդ նույն մարդիկի վերջում հայտնում են Հայաստանում։ Ես քանակություններով եմ ասում, ես դեռ քանակություններով եմ ասում, բայց իմ ասածը տվյալ դեպքում նա է, որ երկրից ոչ թե պարբերաբար, այլ տևական ժամանակ բացակայում է մարդկանց այն խումբը, որը վճռորոշ կարող է լինել մեր երկրի ընդհանուր զարգացումների վրա ազդեցության իմաստով։ Այսինքն իմ ամբողջ ասածը նա է, որ մենք մշտապես ինչ ծրագիր էլ կազմենք, դեռ տևական ժամանակ պիտի հաշվի առնենք, որ Հայաստանի այս տարիքային խումբը ժամանակավոր թե մշտական, ավելի հաճախ ժամանակավոր, բայց գլխավորապես երկրի ներքին զարգացումների մեջ որևէ դեր չունեցող փող են ուղարկում, սա է նրանց մեծ հաշվով մասնակցությունը երկրի ներքին կյանքին։ Տիկին Հրանուշ, ուրեմն 9 թվին ՄԱԿ-ը տենց մի հատ հրապարակեց Հայաստանի ժողովրդագրական իրավիճակին վերաբերվող։ Եվ այնտեղ ես գրել եմ, դուք այդ ասացիք, բայց շատ ավելի կարևոր է այն, որ հողմահարվում է մեր բնակչության ակտիվ մասը։ Ուրեմն բոլոր բնակչությունների մեջ այդ հայտնի ֆենոմեն է սոցիոլոգիական, մոտավորապես 5-6%-ն է, որը հանդիսանում է ակտիվ, ստեղծարար, ինչ-որ նախաձեռնող և որը ըստ էության տանում է այդ հասարակությանը առաջ։ Եվ այո, և երբ որ մեր միգրացիոն գործընթացները սկսվեց, այ իրանց ակտիվության, նախաձեռնողականության շնորհիվ այդ մարդիկ առաջինը հայտնվեցին։ Եվ մեր մոտ այս վերջի 20 տարիներին այս զանգվածը հողմահարվել է, և մեր այս և քաղաքական, և տնտեսական, և սոցիալական իրողությունների, ուրեմն պատճառներից, կարևոր ծանրակշիռ պատճառներից մեկը այդ մասիվի, այդ բնակչության, ոնց ասեմ, ստեղծարար մասի հողմահարվածությունն է։ Կրիտիկական զանգվածի պակասն է։ Եվ ընդհանուր հասարակություն, իսկան որ ես գործ եմ ունենում համայնքի հետ, գյուղի հետ, պատկերացրեք ամեն համայնքի ներսում նույն վիճակն է։ Չի կա համայնքի ներսում այն կրիտիկական զանգվածը, որ որևէ անհրաժեշտության դեպքում կլինի դա ճգնաժամային կամ որևէ ակտիվ ներգրավվածության կամ խնդրի լուծման, ուղղակի զանգվածը չկա, 1-2% չի կազմում դա երբեմն համայնքային իրավիճակներում։ Շնորհակալություն, մեր գործընկերը հարցունի, լսենք ներկա։ Պարոն Եգանյան, ներկայացեք, խնդրում Նովոստի Արմենիա, դուք նշեցիք, որ վիճակագրական տվյալները չեն համապատասխանում իրականությանը, ըստ ձեր կանխատեսումների որքան է կազմել այդ վերջին 10 տարվա ընթացքում միգրացիան, որքան է կազմել։ Ուրեմն կանխատեսումներ ես բնականաբար չունեմ, այդ հետ կանխատեսումներ, ուրեմն իրական պատկերը քիչ թե շատ մեզ կբացահայտի հաջորդ մարտի համար։ Բոլոր մնացած տվյալները դրանք մոտավոր տվյալներ են։ Մենք ըստ էության մեր բնակչության թվականակի և միգրացիոն տեղաշարժերի մասին պատկերացում ենք ստանում միանշանակ, քիչ թե շատ հավաստի պատկերացում ենք ստանում մարտի համարից մարտի համար։ Միջանկյալ ժամանակներում մեր բնակչության թիվը շարունակաբար գերհաշվառվում է։ Իհաշիվ այն բանի, որ միգրացիան թեր հաշվառվում է։ Ուրեմն մոտավոր տվյալներով, եթե վերցնենք տենց կոպիտ մոտավոր հաշվարկներով տարեկան մոտ 30,000, ուրեմն պատկերացրեք, ուրեմն 300, 10 տարում 300,000 մարդ մենք կորցնում ենք։ Եվ նաև նշեցիք, որ
Նու նորից կրկնեմ, որ մենք ես բոլորին վերջնական միանշանակ չենք կորցնում, նրանց մի մասի վերադարձը հնարավոր է, այլ բանը, որ այդ հնարավորությունը շարունակաբար նվազում է։ Եվ նաև դուք նշեցիք, որ 2015 թվականին յուրաքանչյուր երրորդ ընտանիք ունեցել է միգրանտ, հիմա դա նվազել էր 16 թվականին։ Դա նվազել է 2%-ային կետով, 31%-ը անցյալ տարի ունեցել է միգրանտ, կամ արտերկրում գտնվող միգրանտ, կամ մեկնած վերադարձած միգրանտ, այդ Հայաստանում գտնվող ընտանիքների, այլ բանը, որ մենք հետազոտությունների միջոցով չենք կարողանում չափագրել հիշտ է շատ հստակ բնակցության են զանգվածը, որը մեկնելա ողջ ընտանիքով, դրանք մնում են տեսադաշտից դուրս, դրանց մասին մոտավոր պատկերացում կարելի է ստանալ ելնելով սեկտ համակարգի տվյալներից, որը ուղևորաշրջանառության տվյալներն է, ինչքան ուղևոր մեկնելա, ինչքան ուղևոր վերադարձելա։ Շնորհակալություն, եթե կարելի է ես եւս երկու հարց տամ, կխնդրեմ ամփոփ պատասխանենք։ Դուք նշեցիք, որ միգրանտները, որոնք գնում են աշխատանքի համար, հա, նրանց այսպես, նրանք շարունակում են գնալ, ուղղակի նրանց ուղարկած ֆինանսական հոսքերն են նվազում, եւ նրանց այսպես ասած արդյունքը գործունեության այլևս նկատելի չէ Հայաստանում այդ իմաստով։ Մենք գիտենք, որ Ռուսաստանում կարծեք թե քաղաքացիության պարզեցված կարգ արդեն գործարկվեց, այս պարզեցված կարգի արդյունքում ինչ վտանգ ունենք Հայաստանից, ուրեմն քաղաքացիությունը հրաժարվելու եւ Ռուսաստանի քաղաքացիություն ընդունելու առումով, մեկ, կխնդրեմ պատասխանեք, եւ այս վերջին օրենսդրական նախաձեռնությանը կխնդրեմ անդրադառնանք, որ Ռուսաստանում աշխատանքային պայմանագիր չունեցողները մեծ դրամական տուգանքի են ենթարկվելու եւ հնարավորություն չեն ունենալու այնտեղ մնալ։ Ուրեմն առաջին հարցը վերաբերում էր պարզեցված կարգին, ես ճիշտ ասած լավ տեղյակ չեմ, թե դուք այդ ինչ տեղեկատվության հիման վրա եք ասում պարզեցված կարգ, ես ձեզ երաշխավորում եմ, որ մոտակա տարիներին Ռուսաստանը չի անցնի ուրեմն քաղաքացիության տրամադրման պարզեցված կարգի, մինչև հիմա Ռուսաստանը իր վերաբերմունքը հստակ միանշանակ վերաբերմունքը միգրացիայի նկատմամբ չի մշակել, անընդհատ խարխապում է, մեկ այս ծայրից, մեկ այն ծայրնա գնում, նաեւ որ դա չեմ կարծում, թե դա կլինի եւ դա էական անդրադարձ կունենա մեր բնակչության վրա։ Ինչ վերաբերվում է ձեր նշած այդ օրինակ գից, ասեմ, ինչ ասեմ դրա, ուրեմն ոչ մի փոփոխություն իրականում չկա, ես ուզում եմ օգտվել առիթից եւ մեր բնակչությանը տեղեկացնել, բոլոր այն մարդիկ, որոնք ցանկանում են Ռուսաստան գնալ աշխատելու համար, ուրեմն պետք է մուտքից առաջ լրացնեն միգրացիոն քարտ եւ դրանում անպայման նշեն աշխատանքի նպատակ բառերը, եթե դա չնշեցին, իրանք 3 ամսից պարտավոր են Ռուսաստանից դուրս գալ, եթե նշեցին եւ ունեցան պայմանագրիր, ուրեմն անսահմանափակ ժամկետով այդ պայմանագրի տևողությամբ իրանք կարող են աշխատել, որտեւ եղել են տես դեպքեր, երբ որ գնում են աշխատելու հիշելով, որ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների քաղաքացիները միգրացիոն քարտ չպտի լրացնեն, չեն լրացնում, գնում հաստում են, սկսում են աշխատել, 3 ամիս հետո իր ասում են, չէ, դու թողի գնա։ Հիմա ինչ վերաբերում է դրան, իրանք ընդամենը մտցրել են սանկցիաներ 2-ից 5000 ռուբլի տուգանք, հա, փորձում են մտցնել, որտեվ մինչև հիմա կար այդ բանը, եթե պայմանագիր ունես, աշխատում ես, բայց չկար այն թեզը, թե իսկ եթե պայմանագիր չունես, ինչ պետք է լինի, որտեվ կար այն բանը, որ պայմանագիր չունես, քեզ վտարում են երկրից, ինչ-որ կերպ չի հանգեցնի նվազեցմանը, ոչ, եւ նորից ոչ, շատ լավ, եւ մենք չանդրադարձանք մի կարեւոր հարցի, խոսելով միգրացիոն հոսքերի մասին, նկատի ունեմ ներգաղթի հետ կապված, սիրիահայերի Հայաստան ներգաղթի, մենք գիտենք, որ 17,000-ից կարծեք թե պաշտոնական տվյալներով 12,000-ը մնացել են, համենայն դեպս այդպիսին են տվյալները, այս սրա հետ կապված ինչ կարող էր անել Հայաստանը ավելի լավ, որ չարեց, որպես պետություն, որպեսի ներգաղթած մեր հայրենակիցների հոսքը, հա, դուրս չթողներ երկրից։ Տիկին Խարաձյան, կամ ես միկրոֆոնով խնդրում եմ։
շատ քաջատիրյակ չեմ, թե Հայաստանը որպես փախստական ընդունող երկիր միջազգային կառույցների հետ ինչ հարաբերությունների մեջ է գտնվում, ինչ չափով է ինքը փորձել օգնություն ստանալ այդ կառույցներից, որտեվ սա միջազգային խնդիր է, սա այսինքն հայեր են ճիշտ այգողները, բայց սա հայկական ներքին խնդիր չի վերջո, բայց սիրահայերը իրենք ում հետ, որ ես չասեմ բացարձակ, բայց հիմնականում այդպիսի մեծ օգնության բան չէ, չգիտեն։ Մենք գիտենք օրինակ, որ Եվրոպայի խորհուրդը Թուրքիային 3 միլիարդ խոստացավ սիրական փախստականություն ընդունելու, տեղավորելու, ադապտացնելու, խնդիր լուծելու նպատակով։ Ես նույնիսկ չգիտեմ Հայաստանը որևէ այդ կարգի օգնություն ստացել է, թե չէ, և իմ գիտելիքը տվյալ դեպքում խիստ սահմանափակ է դատողություն անելու, թե երկրի ներքին ռեսուրսները ինչ չափով կարող էին նպաստել սիրահայության խնդիրների կարգավորմանը։ Գիտեմ, որ վիրտուալ տարածքում ավելի շատ քննարկում էր գնում սիրահայերին միջոցով Ղարաբաղը բնակեցնել։ Ինձ համար այս խնդիրը ընդհանրապես արտառոց է, որովհետև ինչպես մենք բոլորս գիտենք, այսպես կոչված անվտանգության գոտու բնակեցման հետ կապված վերջին 15 տարիների վայրի վերումները ակնհայտ ցույց տվեցին, որ մենք հստակ քաղաքական մոտեցում չունենք ձևավորված և ձևակերպված, և այնտեղ տեղավորվող բնակչության պակաս չկար, այնտեղ տեղավորելու բնակչությանը տեղավորելու կամքի պակաս կար, հետո էլ բացական վերաբերմունք կար։ Ես գործնականում չգիտեմ, թե բացի եկեք տուն սիրահայեր դրանից դուրս գործնական ինչ խնդիրներ են լուծվում, և ես վստահ չեմ, որ մենք ես պահին 12,000 սիրահայ, միգրացիայի բաժինը ձեզ ասել է, որ մենք ես պահին այդքան սիրահայեր ունենք Հայաստանում։ Հրապարակված պաշտոնական տվյալները դա են։ Շնորհակալություն, Տիկին Հովանիսյան, եթե այս հարցի հետ կապված դուք ունեք ասելի, որպես միջազգային կառույցի ներկայացուցիչ։ Ինչքանով որ ես տեղյակ եմ, սիրիահայերի հարցերով զբաղվում է ՄԱԿ-ի փախստականների գրասենյակը և Սփյուռքի նախարարության հետ համատեղ, և ես կհամաձայնվեմ Տիկին Խառատյանի հետ, որ ես այս փուլում չեմ կարող որևէ դատողություններ անել։ Ուրեմն, եթե թույլ կտաք, երկու խոսք ես փորձեմ ավելացնեմ։ Ուրեմն, հուսալ, որ մենք կկարողանանք, կկարողանայինք և ընդունել և ապահովել քիչ թե շատ նորմալ պայմաններ մեր սփյուռքահայ արենակիցների հետ, շատ, ուրեմն, կարծում եմ պետք չէր, որովհետև կա նաև նախադեպը մեր իրաքյան, իրաքահայ փախստականների, այսօր որևէ մեկը գիտի, արդյոք որևիցե մեկին, որը մնացել է, եթե անգամ կան այդպիսի մարդիկ, դրանք անհատներ են։ Եվ նույնը, հասկանում եք, երկիր, որը չի կարողանում ամրագրել իր բնակչությանը, ոնց կարողա ընդունել, տեղավորել, ապահովել այլ երկրների բնակչությանը։ Այդ եմ ասում, հա, և այն պայմանները… Միշտ խոսքը հեռանկարի բացակայության մասին է։ Դու կարող եմ խոսել անհատական դեպքերի մասին, օրինակ, տենց սիրահար մի հատ ընտանիք, իմ տանը մոտ վերցրել էր մի հատ փոքր տեղ, և ինչ-որ արագ սննդի բան էր կազմակերպել։ Բավական էլ աշխատում էին, ունեին նաև հաճախորդներ, և մի քանի օրից հետ նկատեցի, որ չկան։ Հարցրեցի ինչ ա եղել, տեսել է աշխատում են, այդ ով որ վարձովատվ է, եկի ասել է, չէ, այդ վարձը քիչ է, ավելացրեք, այս մարդիկ էլ թողե գնացել էին։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եթե ունեք հարցեր, խնդրեմ համեցեք, եթե ոչ, այսքանով թերևս ամփոփենք մեր այսօրվա քննարկումը։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, ձեզ մասնակցության համար։ Ես ուզում եմ ծանուցել, որ մեդիակենտրոնը շարունակելու է իր աշխատանքը, և քիչ անց կմեկնարկի քննարկում կապված բլոգեր Ալեքսանդր Լապշինի արտահանձման գործընթացի հետ, այնպես որ շարունակեք հետևել մեդիակենտրոնի աշխատանքներին։